Both are nice. Both are nice. Duke, John, get there in Demek. Միանշանակ որևէ քաղաքական ուժ շահագրգռված չի երկիրը տանի ցնցումների կլնի շփում կլնի այդ պայմանավորությունը այդպեսին է ուրեմն վարչապետի այդ որ կշարունակվեն այդ դեպքում արդեն վերջնական եզրակացությունները կանեն ուրեմն պետական մոտեցումները միշտ էլ գերակշռվելու են ռուսական մոտեցումներին մնացած բոլորը եթե դա առայժմ իրավական փաստաթուղթ չի որևէ process չի գնացել, մնացածը մնում են հրետորաբանությունը։ Այսինքն հիմա պատրաստենք դեկտեմբերին մեկ։ Շփումները շարունակվում են, շփումները շարունակվում են։ Բայց ես ասել եմ, եթե խոսում ենք իրար չենք հասկանում, խոսակցությունն ինչ իմաստ։ Ուրեմն տեսեք, ուրեմն տեսեք, մենք հետ գնանք Նիկոլ Փաշինյանի եւ քաղաքական ուժերի, մասնավորապես մեր քաղաքական ուժերի հետ, ուրեմն խոսակցությանը, որ եղավ 3 օր առաջ, ուշ 3 օր առաջ պարլամենտի շենքում, ինչ եղավ, քննարկվեցին, բազմիցս ասել եմ բոլոր տիպի սցենարները սցենար համար ընդունենք պայմանական եմ ասում որ ուրեմն ստորագրվի հուշագիր առայն որ առաջադրումներ չեն լինելու բայց երբ է լինելու ընդունենք գարնան սցենար համար երկրորդ լինում է ուրեմն դեկտեմբերին բայց հուշագիր չի ստորագրվում սցենար համար երրորդ այդ դեպքում էլ է ուրեմն հուշագիր սա տեղեկատվության փոխանակումներ են եղել բոլորը երբ որ արդեն կլնեն վերջնական այսպես շփումներ ասեմ բանակցությունը անունը չդնեմ Այդ դեպքում վերջնական որոշում կլինի։ Առայժմ վերջնական որևէ որոշում չկա։ Ո՞ր սցենարին է դուք հակված, ո՞ր դեպքում կհամարեք։ Մենք մեր քաղաքական մարմնի որոշում դեռ չունենք։ Երբ որ կլինի շփումները, դրանից հետո հասկանալի է իհարկե, որևէ մեկը այս երկում կարող է գնա նրան, որ ասի ժողովրդի որոշմանը դեմ եմ։ Իհարկե ոչ։ Այս ժամանակ չեք հասկանում։ Ինչու՞ չէ, ամեն ինչ իհարկե այս որտեղ է ժողովրդը։ Օրինագիծը բերելիս չէիք մտածում, որ Ընդհանրապես եղել է մեր падգամավորների աշխատանքի բնականոն գործնեությունը կազմակերպելու գործընթաց։ Շատ խորքային այդքան ինչ-որ բաներ, որ տարբեր օրինակցեր են ուրեմն ընդունել միաձայն, ամեն օրինակցի մեջ ինչ-որ բաներ։ Բայց դա չէ տեսակի ինչ եղավ, այսինքն դուք էլ հետ հաճեք։ Ոչ մնա։ Գյուղատ Ատոմյանը ստատուս էր գրել իր Facebook-յան էջում, ըստ որի պետք է Գագիկ Ծառուկյանի հետ հավաքվեք եւ քննարկեք այդ քննարկությունը, բայց նա իր հարցազրույցում եւ հետո այդ հավաքից հետո քուսակցությունը մամուլի հաղորդագրություն չտարածեց։ Ինչ է քննարկել այդ նախագծին կողմ քննարկել։ Քանի տարբեր հարցեր են քննարկել սովորական աշխանի որ բացակայում էր պարոն Սարուկյանը հարաբերությունից ինքը եկավ մեկ քաղաքական թիմի անդամների հետ հանդիպեցինք ներկուսակցական աշխատանքային քննարկումը շնորհակալություն շնորհակալություն ձեր քրիաստությունից տեղյակ եք պարոն Մելքումյան ձեր քրիաստությունից տեղյակ եք Գագիկ Ծառուկյանը ինչա նշանակում տեղյակ եք ասեմ գիտեր ու այդպես է քրիարկել